Հավանաբար լսել եք այս ասացվածքը, այն կատուն, ով ուզում է առյուծ դառնալ, իր մոտ պետք է վերացնի մուկ ուտելու ախորժակը։ Այո, եւ դա այդպես է։ Եթե դու ուզում ես գնալ առաջ, դառնալ հաջողակ, այսինքն դառնալ քո իսկ լավագույն տարբերակը, դու միանշանակ պետք է բաց թողնես քո հին սովորությունները։ Դա վերաբերվում է մենթալին, մտքերին, բացասական հույզերին եւ նաեւ գործողություններին, որովհետեւ դրանք անընդհատ քեզ ներքև են ձգելու։ Դու մի քայլ առաջ ես գնալու, չորս քայլ հետ ես գալու, եթե դրանցից չձերբազատվես։ Հետո էլ կնստես, կբողոքես, կասես՝ ինչի է կյանքը անարդար։ Այ այն հարևանի, տեսնում ես, իրանց ոչ մի բան չի ներկայացնում, բայց իրա կյանքը լավ է դասավորվում, իսկ իմը ոչ։ Ասեմ, որ մեծ դեր են խաղում հենց քո այդ հին բացասական սովորությունները։ Բա, Փիսո ջան, եթե ուզում ես առյուծ դառնալ, պետք է միանշանակ բաց թողնես դրանք, եւ իհարկե ես վստահ եմ, որ դու կարող ես բաց թողնել։